դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տիկին Նատշաջան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պրոֆեսոր Հելա, ես խնդրեմ մի փոքր խոսեք պատերազմի ցավալի պարտությունից հետո հոգեբանական ինչ վիճակում է գտնվում հասարակությունը։ Բնականաբար պարտությունից հետո, մանավանդ այսպիսի ցավալի պարտությունից հետո, կապիտուլյացիայից հետո, երբ կան բազմաթիվ հարցականներ, ժողովրդի հոգեվիճակը այսպես անկումային է բավականաչափ եւ ուրեմն գիտեք այսպիսի մեր այսպես ասեմ հավաքական ինքնագնահատականին ուժեղ հարված է հասել, այսինքն մեր ազգային հավաքական էթնիկական ինքնագնահատականը այսպիսի փուլից հետո ուղղակի չէր կարող չվնասվել։ Հիմա մեր ինքնագնահատականը վնասված է, ցանկացած պարտություն վնասում է ինքնագնահատականը, իսկ սա առավել ևս, որովհետև մենք ունենք հակասություն եւ սա ասում են շատ ու շատ վերլուծաբաններ, այդ թվում նաեւ ես, որ շատ հակասականություն կա, այսինքն ռազմական ոլորտում մենք ըստ էության ունեցել ենք շատ այսպես քաջարի կռվող զինվորականություն, բայց այդ զինվորականության թիկունքին հարված է հասել։ Գիտեք, ես հիշում եմ այս կապակցությամբ Նապոլեոն Բոնապարտի խոսքերը, որ ասում էր ոչխարների բանակը, որին առաջնորդում է առյուծը, կհաղթի առյուծների բանակին, որին առաջնորդում է ոչխարը։ Մենք այսպիսի հակասական վիճակի մեջ ենք ընկել։ Հիմա ինչ վերաբերում է հասարակական տրամադրություններին, իհարկե կա անկում, բայց գիտեք, ես դրանքից մի տեսակ զգում եմ վտանգի զգացողությունը մի տեսակ շատ շատերի մոտ բթացած է։ Թեև մենք այսքան զոհեր ունեցանք, այսքան կորուստներ ունեցանք հայրենիքի կորուստը, բայց հետաքրքիր մի բան կա, մարդիկ, ովքեր անմիջականորեն չեն առնչվում, ասենք այդ տարածքների բնակիչներ չեն, այդ տարածքներում, ասենք հարազատներ չունեն, չեն եղել, չեն տեսել այդ տարածքներում, կամ ասենք չունեն զոհեր իրենց հարազատների, իրենց ծանոթների մեջ, մի տեսակ ռեալությունը, կարծեք թե չզգան, իրականությունը, իրական այն վտանգը, այն դամոկլյան սուրը, որ հենց այսօր կախված է մեր գլխին, մի տեսակ մարդիկ չեն զգում։ Նայում ես մարդիկ կարծես այսպես առօրյա կյանքով ապրում են, շատերը ոչ այսպես համատարած, կա այդպիսի շերտ։ Եվ սա ես շատ վտանգավոր եմ համարում, որովհետև եթե մարդու մոտ բթանում է վտանգի զգացողությունը, իսկ այդ վտանգը առկա է եւ հարաճուն է, ուրեմն լավ բաների պետք չի սպասել։ Այսինքն, տեսեք, մի կողմից կարելի է մտածել, դե մարդիկ ավելի լավ է իրենց առօրյայով ապրեն, այսպես անընդհատ չսևեռվեն այս ուրեմն կորուստների, այս ամեն ինչի վրա, բայց դա այդքան էլ այդպես չէ, որովհետև ես այն մարդկանցից եմ, ովքեր համոզված են, որ պատերազմը չի ավարտվել, մենք ամեն մի, չգիտեմ, հաջորդ պահին կարող ենք առնչվել շատ ավելի մեծ աղետի, գիտեք, նույնիսկ դժվար է պատկերացնել սրանից ավելի մեծ աղետ ու արհավիրք, ինչի առաջ մենք կանգնեցինք, բայց եթե մենք չզգանք վտանգը, վտանգի զգացողությունը կորցնենք, մենք կարող ենք նույնիսկ դժվար է պատկերացնել, բայց սրանից ավելի մեծ արհավիրքի առաջ կանգնել, որովհետև թշնամին ունի այդ մտադրությունները, չի թաքցնում մտադրությունը, իսկ այսօր Հայաստանը ադրբեջանցիները մտնում են հայկական գյուղեր, երկխոսության մեջ մտնում եւ մինչեւ անգամ սպառնալիքի լեզվով խոսում, իրենցն է այլևս այդ տարածքը, գյուղացիները շատերը ասում որ Հայաստանի սահմանային գյուղերում գյուղացին իր բահով է այլևս պաշտպանում։ Տեսեք, ես այդ ուրեմն դեպքին ծանոթ չէի, բայց խորին համոզմունք ունեմ եւ դա իրականություն է, որ Հայաստանը որպես պետություն, որպես երկիր այսօր անպաշտպան է, անիշխանական վիճակ է, անպաշտպան է։ Դուք պատկերացնում եք մղձավանջային երազում անգամ դժվար է պատկերացնել, որ հայ գյուղացին պիտի կանգնի ինքը ադրբեջանցուց այսպես,
կպաշտպանվի իր բահով, չգիտեմ ոնց, բա որտեղ է պետությունը։ Հարց է առաջանում։ Տեսեք, ձեր ասածից ելնելով ես նորից ուզում եմ վերադառնալ իմ մտքին։ Երևանում նստած մարդը ցավոք սրտի չի պատկերացնում, հա, Լոռիում նստած մարդը չի պատկերացնում։ Սա ինձ հիշեցնում է Եղեռնի այդ ողբերգական տարիները, երբ կան փաստեր, հա, մարդկանց ասում են, գիտես, քո ուրեմն հարևան գյուղում կոտորում են թուրքերը, գյուղացիներին կոտորում են։ Ինչ են մտածում։ Մտածում են դե երևի մի բան արել են, հա, երևի ինչ որ մի պատճառ կա էլի, հենց այնպես ինչի պիտի կոտորեն։ Հետո հերթահասնում է իրենց եւ այդպես շարունակ։ Եվ ես շատ մեծ ուրեմն սրտի ցավով եմ սա ասում, այսօր մենք կորցրել ենք որոշակիորեն, ոչ ամբողջովին, մանավանդ այն մարդիկ, ովքեր անմիջապես առնչվում են, իրենք շատ սուր են զգում այդ վտանգի զգացողությունը։ Իսկ ասենք մայրաքաղաքում նստած, այլ վայրերում նստած մարդիկ չեն զգում, եւ սա մեր այսօրվա շատ, չգիտեմ, հա, ուծե ողբերգություն բառը, այո, տեղին է, ինչու տեղին չէ։ Մեր զրուցակիցներից մեկը պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը մեզ հարցազրույց էր տվել մի օր եւ ասաց մինչեւ բեկորներից մեկը չընկնի Երևանի կենտրոնում կապուչինո խմող քաղաքացու բաշակի մեջ, ինքը չի հասկանում մենք ինչ ենք կորցրել եւ ինչ արհավիրքի առջեւ։ Սա մեր դժբախտությունն է, ցավոք սրտի ես համամիտ եմ։ Գիտեք, նույնիսկ մարդիկ, ովքեր զգում են, որ ինչ որ մի բան այն չէ, լավ բանի սпасել, կարծեք թե, չգիտեմ, հորիզոնում դժվար է տեսնել ինչ որ մի լավ բան։ Բոլոր դեպքերում այսպես շատ շատերը ունենալով ներքին բողոք, հասկանալով արդեն թե ինչ է կատարվել, օրինակ ասենք իրենց խաբված լինելը 2.5 տարի առաջ հասկանալով, այնուամենայնիվ նստած են իրենց տներում, բայց գիտեք, հիմա այս շերտը իմ կարծիքով մեծամասնություն է կազմում։ Մարդիկ, ովքեր ակտիվ պայքարի մեջ են, դուրս ենք գալիս, չգիտեմ, փողոց հանրահավաքներին ենք մասնակցում եւ այլն, մենք գիտենք, որ այո, բազմամարդ են, բայց ոչ այնքան, ինչքան պետք է լիներ։ Ինչու Տիկին Աջաջյան, իսկապես չեն հասկանում, որ հայրենիք են կորցրել կամ շատերը նշում են դե տեսեք մենք մոտ 5000 զոհ ունենք, դեռևս ոչ պաշտոնական տվյալներով 10,000 վիրավոր ունենք, գերիների հարց։ Որ երեխաներ ունենք, հայրերին կորցրած։ Այսինքն մարդիկ նաև այդ հոգս ունեն, դրա համար շատերը եթե դուրս չեն գալիս փողոց։ Ես ուզում եմ նաև դրան անդրադառնալ, հա, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով մարդիկ դուրս են գալիս փողոց, օրինակ Նիկոլ Փաշինյանն էլ նշում է, որ այնքան մարդ չի հավաքվել, որակում է դա որոշակի խմբակներ եւ իրենց խմբակների աջակիցներն են փողոց դուրս եկել, այսինքն ըստ էության ինքը նշում է, որ ժողովուրդը իր հրաժարականը չի պահանջում։ Ես համամիտ չեմ այդ կարծիքի հետ, գիտեք ինչ, մենք բոլորս գիտենք բազմաթիվ մարդկանց, նույնիսկ մեր շրջապատում, եթե նայում ենք, այդ մարդիկ մեծամասնություն են կազմում, ովքեր ուրեմն անտանելի են համարում, ինչ ասեմ, թշնամական են համարում այսօրվա իշխանություններին, բայց գիտեք, այսպիսի մի իներցիա կա, քաղաքական պրոցեսներից մարդիկ հոգնած են, 2.5 տարին մեծ ժամանակ չէ, իրենք ակտիվորեն մասնակցել են այդ քաղաքական, այդ հրապարակային գործընթացներին, ուրեմն, ինչ ասեմ, չարաչար սխալվել են, այսօր դա իրենք հասկանում են արդեն, շատերն են հասկանում, շատ քչերը կան, որ չեն հասկանում, իրենք չարաչար սխալվել են եւ ունեն այդ զգացողությունը, որ եթե ես գնամ հրապարակ էլի ինձ խաբելու են, բայց այսօր ես լրիվ ուրիշ, ուրեմն, փաստ կարող եմ ֆիքսել, այն մարդիկ, ովքեր, ես ձեզ ասեմ, այդքան էլ փոքրականակ չեն, ովքեր այսօր դուրս են գալիս հրապարակ, սրանք ազգի սերուցքն են, ազգի գիտակից մասն են, եւ այն պրոցեսները, որոնք կատարվեցին 2.5 տարի առաջ, այդ գունավոր հեղափոխություններին բնորոշ պրոցեսները, այդ ստոր տեխնոլոգիաների օգտագործումը եւ այլն, այսօր բնականաբար չի կատարվում։ Եվ թերևս դա է նաև պատճառներից մեկը, որ ահա չկան այն ստոր մարդու հոգեկանի վրա ազդող, տեխնոլոգիաների կիրառումը, որը մարդկանց ուղղակի վերահսկում է գիտակցությունը, դուրս է բերում փողոց։ Այդ տեխնոլոգիաները չկան, սա ազնիվ պայքար է։ Ազնիվ պայքար է ազնիվ միջոցներով։ Մարդիկ վախենում են, որ քաղաքական ինչ-որ շահեր են, այնտեղ։ Գիտեք ինչ, քաղաքական պայքարը անխուսափելի է,
Բայց այս պահին, եթե մենք նստենք մեր տներում, թեկուզ դեմ լինենք այս իշխանություններին, թեկուզ շատ մեծ բողոք ունենանք այն ամենից, ինչը կատարվում է, մենք ավելի բարդ իրադրությունների ենք հանդիպելու։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տալիս Տիկին Աղջաջյան։ Շատերը նշում են, որ այսպես անընդհատ մարդկանց փողոց կանչելով եւ չտեսնելով հասարակությունը դուրս է գալիս փողոց եւ տեսնում է, որ Նիկոլ Փաշինյանը այդուհանդերձ դիմադրում է եւ հրաժարական չի տալիս, ինչ-որ մի փուլից մարդիկ կհոգնեն այս գործընթացներից եւ կմիանան բոլոր նրանց, ովքեր պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, սակայն ցուրտ է կամ հոգնել են քաղաքական պրոցեսներից, եւ դուրս չեն գալիս փողոց։ Որքան է դեռ, այսպես ասենք, դիմադրելու Նիկոլ Փաշինյանը ձեր կարծիքով եւ շատերը ես կխնդրեմ նաեւ դուք անդրադառնաք Նիկոլ Փաշինյանի անձին, բնավորությանը, կերպարին, շատերը նշում են մարդ, որը կարող է մինչև անգամ հասցնել քաղաքացիական բախումների, ոստիկանությանը հրաման տալ բիրտուժ կիրառել եւ մենք տեսնում ենք մի քանի դեպքերով եղել է, որ ոստիկանները բավականին կոպիտ են վերաբերվել խաղաղ ակցիա իրականացնող քաղաքացիների նկատմամբ։ Այս մասը ձեր դիտարկումն է։ Ուրեմն սկսեմ ձեր առաջին հարցից, գիտեք ինչ, այո, կա այդ հեռանկարը, որ մարդիկ կարող են հոգնել հանրահավաքներից, եղանակը նպաստավոր կարող է չլինել եւ այլն։ Բայց ես նկատում եմ մեկ այլ զուգահեռ ընթացող գործընթաց, որը ինձ ճիշտն ասած հուսադրում է, ահա այն բողոքող անհնազանդություն, իրենց անհնազանդությունը արտահայտող քաղաքներն ու գյուղերը։ Սա կարծեք թե պայքարի նոր ձև է։ Ես կարծում եմ, որ ավելի ցիվիլ ձև է, ավելի քաղաքակիրթ ձև է։ Եվ եթե այս ձևը կարողանա թափ առնել, սա նույնիսկ ավելի, ինչ ասեմ, ողջախոհ մի այսպես օգնություն է այն մարդկանց, ովքեր իրենց բողոք, իրենց դժգոհությունը, իրենց պահանջները արտահայտում են հրապարակներում։ Նիկոլ Փաշինյանը, գիտեք, միայն մի դեպքում կհեռանա, նա ինքնակամ այդպես, երբ ասում են հրաժարականն են պահանջում, երբ ասում են իսեր Աստծո հեռացիր, հանուն հայրենիքի հեռացիր, ես սա համարում եմ, գիտեք, մի քիչ ժպիտ է հարուցում, որովհետև այս մարդու համար իսեր Աստծոն, հանուն հայրենիքին եթե լինեին, մենք այսօր այս վիճակում չէինք լինի։ Այսինքն սա արդեն ես կարծեք թե անցում եմ կատարում ձեր երկրորդ հարցին, անձի մասին։ Ճիշտ ասած, ես երեք բավականին ծավալուն հարցազրույց եմ ունեցել մեկ այլ լրատվականում, Live News-ում, հենց անձի վերաբերյալ եւ բավականին այսպես բացել եմ, անձի կերպարը։ Այո, անձի այդ տեսակը, այդ տիպաբանությանը, այդ ուրեմն տեսակը ընդունակ է իր չարագործություններում գնալ մինչև վերջ, որ ասում են ճզմել մինչև արյան վերջին կաթիլը, հանուն իր անձնական շահի։ Այսօր Նիկոլ Փաշինյանի ամբողջ ուրեմն հոգսը իր եսն է, իր շահերն են, իր անձնական շահը։ Եվ ունենալով պետական շատ լուրջ լծակներ, նա ուրեմն այդ լծակները կօգտագործի մինչև վերջիս համամիտ եմ։ Եվ մենք պիտի դրանից շատ զգուշանանք։ Այսինքն ես չգիտեմ, արդեն սա քաղաքագետները կասեն, թե ինչ ելքեր կան, ինչ միջոցներ կան, բայց ինքնակամ սպասել հրաժարականին դժվար է, մանավանդ որ իր համար, գիտեք, կա մի չափանիշ, լեցուն հրապարակներ, լեցուն հրապարակներ։ Եթե մի քիչ ավելի քիչ են մարդիկ, ինքը արդեն ասում է ժողովուրդը։ Այո, այդպես չէ, ամենագիտակից ուրեմն մասն է մեր հասարակության այսօր հրապարակներում բողոքում, մի մասը շատ գիտակից հատվածը տանն է նստած եւ ուղղակի պիտի այս գիտակից հատվածին ասել, հորդորել, որ իրենք եթե սխալվել են առ այսօր եւ ուրեմն այսօր իրենք ափսոսում են այդ սխալի համար, իրենք այսօր երկրորդ սխալն են կատարում։ Երկրորդ մեծ սխալը, եթե 2.5 տարի առաջ ժողովրդի մի հատվածը այդ իր ոգևորությամբ հրապարակներում լցվելով, ինչ-որ անհասկանալի մարդկանց ետևից գնալով ինքնասպանության առաջին քայլը կատարեց, որի պտուղները մենք այսօր վայելում ենք, եթե այսպես շարունակվի, եթե մարդիկ այս պասիվությունը շարունակեն պահել, չզգան թե ինչ է կատարվում Գորիսում, չզգան թե ինչ է կատարվում Արցախում, ուրեմն մենք պիտի վստահ լինենք, որ այդ չարիքը մտնելու է Երևան յուրաքանչյուրիս տուն։
Համացանցում 3 գիշերը ձայնագրություն է տարածվել, որտեղ Արցախի նախագահը խոսում է հրամանատարներից մեկի հետ եւ նշում խոսում վտանգների մասին, մինչեւ անգամ Ստեփանակերտի վտանգի մասին, ասում 10 օր է Հայաստանից օգնություն են խնդրում, օգնությունը չի հասնում։ Սա ինչ ձայնագրություն է, Տիկին Ալչաջյան, ինչ է տեղ ունեցել վերջը, դավադրություն է եղել, դավաճանություն է եղել, զինվորը կռվել է, զինվորը ամեն ինչ արել է, որ հաղթենք, բայց մենք վերջում պարտվեցինք։ Այն էլ ինչ ցավալի ու ջախջախիչ։ Ցավագին, նույնիսկ թշնամին չէր երազի, որ կարող է մեզ այսպես, ուրեմն, ինչ ասեմ, ծնկի բերել։ Թշնամին այսօր խոսում է Սևանի, Երևանի, Զանգեզուրի։ Եվ ինք անկեղծ է։ Եվ ինք անկեղծ է, եւ եթե մենք այսպես շարունակենք, ես նորից եմ կրկնում, իրենը կլինի եւ Զանգեզուրը եւ Երևանը, որևէ մեկը թող հանգիստ չնստի իր տանը։ Հիմա տեսեք, ես ինչ էի ուզում ասել, այո, այդ ձայնագրության մասին, գիտեք, ամեն օր մի նոր, չասեմ նոր, հա, ավելի շատ բացահայտումներ են տեղի ունենում։ Մենք պատերազմի օրերին գանված հեռուստացույցին բոլոր դեպքերում մենք մտածում ենք, որ արժե հավատալ պաշտոնականին, որովհետև նաև կա ինֆորմացիոն պատերազմ, եթե մենք հետևենք այլ աղբյուրների, մենք կընկնենք ինֆորմացիոն պատերազմի ծուղակը։ Բանից պարզվեց, մեր իշխանություններն են մեզ համար այդ ծուղակը պատրաստել։ Եվ այո, տպավորությունը այնպիսին է, որ տեղի է ունեցել բեմադրված պատերազմ։ Բեմադրված պատերազմ, որտեղ մեր զավակներին ուղարկել են, ուրեմն, ռազմաճակատ, հաստատ իմանալով իրենց ճակատագիրը, հաստատ իմանալով, եւ մենք այլ փաստեր նույնպես ունենք, որ, չգիտեմ, այն զենքը, այն օգնությունը, չգիտեմ, քնապարկերը եւ այլն, որոնք եկել եւ իջել են Երևանի օդանավակայանում, չեն հասել մեր զինվորին։ Այսինքն բազմաթիվ փաստեր կան եւ ինչպես մենք տեսնում ենք, ամեն օր ինչ որ մի նոր բան բացահայտվում է, ինչը նորից գալիս է ապացուցելու, որ տեղի է ունեցել մեծագույն դավադրություն մեր երկրի, մեր ժողովրդի յուրաքանչյուր հայ մարդու նկատմամբ։ Եվ կուզեմ նաև անդրադառնալ վարչապետի Տիկնոջ Աննա Հակոբյանի դերակատարությանը այս պատերազմում, մենք լսեցինք շատերը նախ պատերազմի ընթացքում էին ասում, որ Աննա Հակոբյանը այնտեղ բունկերում է, այլեր իրականացրել, հետո վարչապետը հաստատեց, որ ինքը ուղարկել է այսպես բարոյական աջակցության համար իր Տիկնոջը։ Աննա Հակոբյանն այս պատերազմում, վստահ եմ դուք հետևել եք, թե ինչպիսի հայտարարությամբ են հանդես եկել տարբեր մարդիկ, մինչև անգամ Մովսես Հակոբյանը իր միջադեպի հետ կապված ասուլիսով հանդես եկավ, խնդրեմ։ Գիտեք, այստեղ աշխատում է Փաշինյան եւ իր տիկին տանդեմը, սկզբից եւ այդպես է աշխատել։ Այսինքն այս մարդիկ, այս ամուսինները, ամուսնական այս զույգը կարողացել է, գիտեք, տարիներ շարունակ ուրեմն իր գործունեությամբ, հա, կազմաքանդող գործունեությամբ հասնել այսօրվան։ Եվ ես ուղղակի տեսնում եմ իրենց ուրեմն համագործակցությունը, ըստ էության սա ոչ միայն ամուսնական ուրեմն կապի ընտանիքի մասին է խոսքը, իրենք համագործակցող մարդիկ են։ Եվ ուրեմն Աննա Հակոբյանը իր նախկին հայտարարություններից սկսած, հա, մենք գիտենք ինչ արտառոց հայտարարություններ էր անում կեղծ խաղաղասիրության քողի տակ, ուրեմն թաքնվելով։ Հիմա բացահայտումներ կան, որ այո, նա օղակի մասնակցություն է ունեցել եւ սա գիտեք անհետեթության ժանրից է, երբ ուրեմն հեռացվել են, հա, գեներալները, ովքեր իսկապես կարող էին պատերազմ վարել եւ մենք այս վիճակի մեջ չենք հայտնվի եւ անհասկանալի մի տիկին, հա, իր սելֆիներով այսպես ողողելով համացանցը, ըստ էության, այո, ինչ որ չգիտեմ, հա, ուղղակի դա ծիծաղելի կլիներ, եթե այդքան ողբերգական չլիներ։ Ըստ էության պատերազմը վարելու լծակները իր ձեռքին են եղել եւ հանդուրժել են։
հանդուրժել են։ Հրամանատարական կազմը ինչու է հանդուրժել Տիկին Նախշեջան։ Գիտեք ինչ, ես դժվարանում եմ ասել, որովհետև այնտեղ կան իսկապես պիսի արժանապատիվ մարդիկ, որոնք իրենց կյանքով են ապացուցել, բայց որքան ես հասկանում եմ, մեկուսացված են եղել մարդիկ։ Թույլ չեն տվել, տեսեք, արդեն բացահայտումները կատարվում են։ Եվ այս կինը, գիտեք, քաղաքակիրթ երկրներում առաջին տիկինը այո ունի իր կարևոր ֆունկցիաները, բայց այսպես այն էլ երկիրը կազմաքանդելու ֆունկցիայի, ուրեմն մի մեծ բաժինը իր վրա վերցնելով, այստեղ գործում է Փաշինյանների ուրեմն ամուսնական տանդեմը, եւ մենք ահա այդ տանդեմի ծուղակում ենք եւ ելքեր ենք որոնում դուրս գալու, այն մարդիկ, ովքեր դերևս իրենց հավատում են, գիտեք, նոր ստերեոտիպեր են այսպես առաջանում, լսում ես այս կողմից, այն կողմից, որ չէ Փաշինյանը թող մնա դեռ գերիների, ուրեմն անհետ կորածների հարցերը լուծի, գիտեք, նորից եմ ասում, սա ծիծաղելի կլիներ, եթե այսքան ողբերգական չլիներ։ Այս միայն ուրեմն այսպես ֆանտաստիկայի ժանրից է, հա, որ բարոն Մյունխաուզենը ինքը իր մազերը ձգելով ինքը իրեն խեղդվելուց փրկում է, սա անհնարին է, մեր ժողովուրդը պիտի սա հասկանա, մենք այս ուրեմն իշխանություններով ուղիղ գնում ենք դեպի կործանում, արդեն կործանման փաստը մեր կյանքում կա այսպիսի ահռելի կորուստները եւ եթե այսպես իներցիայով մենք շարունակենք չզարմանանք եթե նոր եւ ավելի ուրեմն ինչ ասեմ սոսկալի ինչ որ կորուստներ ունենանք Սրանից ավելի սոսկալի բան դժվար է պատկերացնել։ Ես ասում եմ մղձավանջային երազում անգամ մենք չենք պատկերացնի այսպես։ Ինչպես է վերաբերվում այդ հայտարարություններին, որ Արցախը վաճառվել է եւ Նիկոլ Փաշինյանն այսօր իշխանության է, քանի որ դեռ որոշակի գործառույթներ ունի իրականացնելու, որոնց շուրջ ինքը պայմանավորվածություններ է։ Անկեղծ ասած, ես ինքս այդ տեսակետի կրողներից մեկն եմ, որովհետև Փաշինյանը ուրեմն միայն վախի ազդեցության տակ կարող է հեռանալ։ Եթե այս ուրեմն համազգային ճնշումից վախենա, բայց նա ուրիշ վախենալու բան էլ ունի։ Գիտեք, ակնհայտ է, որ արդեն 2.5 տարի է մեր երկիրը արտաքին կառավարման տակ է։ Արտաքին գործակալական ցանցը նստել է մեր ուրեմն իշխանական լծակների մոտ եւ ղեկավարում է։ Հիմա իսկ ով է ասել, որ բոլոր պլաններն իրականացված են։ Ով է ասել, եթե չիրականանան այդ պլանները, գուցե Փաշինյանը դրսից ավելի մեծ վախեր ունի, հա, որ ինքը ունի խոստումներ, դեռ առաքելությունը չի ավարտել եւ ինքը ամուր ուրեմն կարճելի աթոռից չի ուզում հեռանալ։ Ուրեմն ես չգիտեմ, ես հավատում եմ, որ այս տարբերակը շատ իրականությանը մոտ տարբերակ է։ Հենց առավել եւս հասկանում եք, պիտի ժողովրդական մեծագույն ցասումը կամ իրեն վախեցնի, իսկ ռադիկալ քայլերի հնարավոր է արդեն հասարակությունը։ Գիտեք ինչ, ասեմ ձեզ, կարող է մի պահ ընդհանրապես ուրեմն մարդկանց ուրեմն կառավարումը մենք կորցնենք, հա, հրապարակում հավաքված մարդկանց, որովհետև այնպիսի փաստերի են կառաջվում, արդեն մի տեսակ դիմանալու բան չէ։ Չէ, ես նկատի ունեմ, որ ժողովուրդը այսպես իր մեծականակ, այսպես ոտքի կանգնի եւ ասի հեռացիր։ Ինքը պետք է այդ ժողովրդի ցասումից ինքը պիտի սարսափի։ Տեսեք, այդ վախերը կան։ Բանա, հա, զենքը ժողովրդի վրա պահած մարդը գնում է։ Հեծանիվով է ինքը գնում աշխատանքի եւ դարձավ արժեք։ Այո։ Վերջին ժամեր նշում են ինքը ժողովրդի մեջից դուրս եկավ։ Այո, հենց ամբողջ ուրեմն մարդկանց համար այդ խայծը, որ կուլ տվեցին այս կարգի ուրեմն բաներն էին։ Բայց հիմա արդեն կերպարը ըստ էության բացահայտված է եւ ես չգիտեմ, այո, շատ հնարավոր է, որ այնտեղ կան խոստումներ նաեւ Սյունիքի մասին, ինչու՞ չէ նաեւ ուրեմն միջև Երևան եւ ավելի հեռու։ Գիտեք, ես մի բան եմ ուզում ասել եւ գուցե դրանով չգիտեմ, այո, սահմանափակվենք։ Տեսեք, Փաշինյանը ժամանակ առ ժամանակ այնպիսի մտքեր է արտահայտում, որոնք կարող են մի տեսակ անհասկանալի թվալ, ժպիտ առաջացնել, ասել ես ինչ է ասում մարդը։ Ես ուզում եմ բոլոր դեպքերում, դա Աստված, որ ես սխալվեմ, հիշեցնեմ այդ 2050 թվականը։
Հիշում եք, չէ՞, պարբերաբար ասում են 2050 թվականին կարծես թե ինչ-որ դրախտաբայր է դառնալու, հա, մեր երկիրը։ Ես ներքին մի համոզմունք ունեմ, որ այն ծրագիրը, ոչնչացման այն ծրագիրը, որ իրականացվում է, ուրեմն թուրքամետ ուժերի կողմից գլոբալիստական, հա, այդ ուժեղ կենտրոններ են, հա, այդ գործերում ընդգրկված հավանաբար, ուրեմն իրենք շատ հեռու գնացող ծրագիր ունեն, եւ գուցե այդ 50 թվականը պրոցեսները արդեն իրենք ավարտը տեսնում են այդտեղ, երբ արդեն ուրեմն պատմության թատերաբեմից վերացած կլինեն Հայաստանն ու հայ ժողովուրդը։ Ես չարագուշակ բան եմ ըստ էության ասում, բայց մենք չարագուշակ ժամանակներում ենք ապրում։ Գուցե չենք զգում ինքնախապեյությունն է մեզ այսպես փորձում պաշտպանել, բայց ուրեմն սրանք փաստեր են։ Տեսնենք շատ բան կախված է մեզնից։ Այդպես չի, որ մենք մատնվել ենք շուտ մի հեղեղի եւ հեղեղը մեզ տանում է։ Ոչ, այդպես չի։ Եթե մենք ժողովուրդը, հա, ազգը համայն հայությունը, այսպես իրեն զգա գործողությունների սուբյեկտ, որ մեզանից շուտ բան կախված է, մենք այդպես մատնված չենք ոչնչացման։ Մենք կկարողանանք այո դուրս գալ եւ ինչու՞ չէ ամրացնել մեր պետականությունը, նաեւ ինչու՞ չէ, գիտեք, այնպիսի աշխարհակաղակական հզոր մեծ փոփոխություններ են տեղի ունենում մեր տարածաշրջանում, որ գուցե նաեւ մեր կորուստները Արցախի հարցում մենք կարողանանք վերականգնել։ Ուղղակի պետք է մեր պետականության ղեկին կանգնած լինեն մարդիկ, ովքեր գիտակեն, ովքեր հասկանում են ինչ է պետությունը, չեն ծառայում թշնամական ուժերին, հայրենիքի նկատմամբ ուրեմն սիրո նվիրվածության այդ զգացողությունն ունեն։ Տեսնում եք այդպիսի մարդկանց։ Այո, գիտեք, մեր ազգի արգանդը չի չորացել եւ այսօր այդ ստերեոտիպերից մեկը, որ նետվել է, հա, այսպես հասարակության մեջ, դա է լավ, բա ով լինի։ Գիտեք ինչ, եթե մենք չարաբաստիկ ինչ-որ մի ընտրություն ենք կատարել ու ասենք նրանից այն կողմ մարդ չկա, մենք ունենք բազմաթիվ գրագետ մարդիկ։ Ինչու՞ չէ, ինչու՞ մի հատ նաեւ կոալիցիոն կառավարության մասին է խոսքը։ Ես մեծագույն հարգանք ունեմ Վազգեն Մանուկյանի անձի նկատմամբ, որի նկատմամբ նույնպես գիտեք տարիներ շարունակ այնպիսի բամպասանքներ են պտտվել, որ մարդկանց մեջ այսպես շատերի մեջ դաջվել մնացել է այս մարդու կերպարի նկատմամբ, իսկ ըստ էության երբ նայում ես իր կյանքին, իր գործունեությանը, այո, ես համամիտ եմ, որ այս մարդու առաջնորդությամբ, բայց այստեղ նորից եմ կրկնում, կոլեկտիվ մտքի աշխատանք է պետք։ Մենք այնքան ծանր վիճակում ենք հայտնվել, որ նույնիսկ մեկ մարդը, մեկ առաջնորդը այսպես կարող ամենախելացի, ամենահայրենասերն անգամ միայնակ ոչ մի բան անել չի կարող։ Պետք է ուրեմն համախմբվել այսօր ուրեմն պայքարի ելած մարդկանց շուրջ եւ ուղղակի փրկության քայլեր կատարել։ Եթե չէ, հիշենք հենց երեք Ալիևը, չէ, իրենց այդ բանի ժամանակ Էրդողանը իրենց մտադրությունների մասին շատ բաց ասում են եւ եթե մի քանի տարի առաջ Ալիևն ասում էր Երևանը ադրբեջանական քաղաք է, մարդիկ անլուրջ էին ընդունում, այսօր ես խնդրում եմ լուրջ ընդունել, որովհետեւ իրենք ունեն նպատակներ։ Իրենք ունեն նպատակներ եւ իրենք այո եւ զինվում են, համախմբված են իրենց ավակ եղբոր հետ եւ նույն գործն են կատարում, իսկ Հայաստանը այսօր ավաղ, տեսնում եք, մեր գյուղացին բահով է իր անվտանգությունը։ Սա ուրեմն մենք իշխանություն ունենք թե չունենք։ Շատ պարզ է հարցի պատասխանը։ Այսօր Հայաստանում եւ ամփոփենք ունի իշխանություն թե ոչ։ Գիտեք ինչ, ինքը ունի ինստիտուցիոնալ իշխանություն, իրեն դեռ ենթարկվում է օրինակ ոստիկանությունը, բայց ի պատիվ ոստիկանության մենք տեսնում ենք, որ այստեղ էլ, հա, ինչ-որ արժանապատիվ շարժ ենք տեսնում, մարդիկ, ովքեր այլևս չեն ուզում ծառայել, անօրինական հրամաններ չեն ուզում կատարել։ Իմ կարծիքով այսօր Փաշինյանը հատկապես ոստիկանական ուժերի վրա է հենվում։ Եթե դա չլինի, նրա աթոռը շատ այսպես ճոճվում է, հա, այո, շատ փխրուն վիճակում է գտնվում։ Չգիտեմ պրոցեսները ուր կտանեն, այնուամենայնիվ դեռ ոստիկանության հենարանը կա։ Շնորհակալ եմ Տիկին Աղջիկ։